50 միլիոն դրամ տան պայմաններում բլեքջեքով եւ պտտախաղով մարզվելու համար։ Վիվարո։ Հայկի շահերը պաշտպանման ՄՄ իրավաբանական գրասենյակը, դուք եք չէ՞ պաշտպանում։ Կներկայանաք, որ խնդրեմ։ Ասիս Մելքոնյան պաստաբան, պաստաբանների պալատի պաստաբան։ Որպես պաստաբան դուք պաշտպանում եք կոշ քրեակատարողական հիմնարկում իր պատիժը կրող Հայկ Կարապետյանի շահերը, ով մեղադրվում է կամ այսպես ասած կասկածվում է Կոշի գաղութի պետ Լյովա Բաղդասարյանի կաշարկ տալու մեջ։ Կխնդրեի մանրամասնեիք այդ դեպքի վերաբերյալ ինչ որ հնարավոր է, որպեսզի չվնասենք նախաքննության շահերին։ Այո, շնորհակալություն հաջողության համար, հարցի համար։ Մենք պաշտպանում ենք եւ ես եւ փաստաբան Գյորգի Մելիքյանը, ՄՄ փաստաբանական գրասենյակը պաշտպանում ենք Հայկ Կարապետյանի շահերը, ով մեղադրվում է Կոշ քրեակատարողական հիմնարկի նախկին պետ Լյովա Բաղդասարյանի կաշառք տալու մեջ։ Մեղադրվում է, քանի որ նա քրեական գործով ներգրավվել է որպես մեղադրյալ եւ նրան մեղադրանք է առաջադրվել։ Եվ մեր դժգոհությունը եւ քրեական գործի ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ նախաքննական մարմինը, վարույթն իրականացնող մարմինը քրեական գործին քննել է կանխակալ մոտեցման շատ անթույլատրելի սկզբունքով։ Քննել ո՞ր մարմինն է քննել։ Քրեական գործը հարուցվել է ազգային անվտանգության հնչական դեպարտամենտում, սակայն 2019 թվականի հոկտեմբերի 25-ին գործը 190 հոդվածի կարգով քրեական դատավարության փոխանցվել է հատուկ հնչական ծառայություն, որտեղ վարույթ է ընդունվել եւ շարունակվել է նախաքննությունը։ Հաստացի ըստ գործով ձեռք բերված տվյալների Լևա Բաղդասարյանին կաշառք տվել է Արտուր Հովանեսյանը։ Կաշառքը տրվել է 2019 թվականի սեպտեմբերի 17-ին Երևան քաղաքի Հին Նորք թաղամասում Արմենակյան փողոցի վրա։ Սակայն վարույթն իրականացնող մարմինը, սա իրոք աբսուրդի ժանրից է, կաշառք տալու մեջ մեղադրում է մի մարդու, ով կաշառք տալու պահին գտնվել է Կոշ քրեակատարողական հիմնարկում եւ պատիժ է կրել։ Իսկ այն անձնավորությունը, ով իրականացրել է կաշառք տալու գործընթացը, այսինքն քրեական իրավունքի լեզվով ասած հանցագործության օբյեկտիվ կողմը, նրա արարքը որակել են որպես օժանդակություն։ Դա անթույլատրելի է, քանի որ օժանդակողը ըստ քրեական իրավունքի գիտության, ըստ Վճռաբեկ դատարանի նախադեպերի, օժանդակողը չի կարող իրականացնել հանցագործության օբյեկտիվ կողմը։ Օժանդակող իր խորհուրդներով եւ օրենքով նախատեսված մի շարք գործոնների առկայությամբ օժանդակում է հանցագործությունը կատարող անձին, այսինքն օբյեկտիվ կողմը իրականացնող անձին։ Սակայն այս պարագայում հատուկ քննչական ծառայությունը արդեն կարելի ասել նոր իրավաբանություն հորինելով, ես չեմ խուսափում այդ արտահայտությունն ամ թազա մխիթար գոշ էլի նոր իրավաբանություն որինելով անձը գտնվելով պատիժը կրման պատճի կրման վայրում իրեն մեղադրում են կոնկրետ գործողություն կատարելու մեջ տվյալ դեպքում Կոշի գաղութում ինքը հա Կոշի գաղութում բայց կատարված գործողությունները տեղի ունեցել Երևանում Արմենակյան փողոցում եւ ինչու ենք մենք նախընտրել այսպես հանդես գալու քանի որ այսպես հանդես գալու տարբերակը, քանի որ փաստաբանության մասին օրենքով մենք իրավունք ունենք օրենքով չարգելված ցանկացած միջոցներով, քանի որ եւ դատախազությունը եւ հատուկ քննչական մարմինը այս գործով չեն իրականացնում պատշաճ քննություն եւ ամեն գործողություն կատարելով ի ցույց են դնում իրենց կողմնակալ մոտեցումները, ինչը շատ վրդովեցնող է այսօր, քանի որ երկրի օրենսդիր եւ գործադիր մարմինները, քաղաքական ղեկավարությունը վերջին 2 տարում բազմիցս հայտարարել են, որ Հայաստանում այլևս չի լինելու անհիմն մեղադրվող մարդ։ Հայաստանում այլևս չի լինելու հնարովի կամ մտածածին արդարադատություն։ Նաեւ որ գործ սարքելու էջը փակվել է։ Նաեւ գործ սարքելու էջը փակվել է
ընտրովի կամ պատվիրված արդարադատություն չի լինելու, բայց այսօր մենք գործ ունենք դասական այդպիսի դեպքի հետ, ինչը մեզ շատ զայրացրել է, եւ մենք այսօր արդեն պատրաստ ենք, միջնորդություն ենք ուղարկում գլխավոր դատախազին եւ հատուկ քնչական ծառայության պետին, որում մեր վրդովմունքն ենք արտահայտել ցուցաբերված ոչ բարեխիղճ վերաբերմունքի վերաբերյալ եւ խնդրել ենք, որպեսզի քննարկեն այդ պաշտոնյաներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը։ Ամբողջ նախաքննության ընթացքում Հայկ Կարապետյանը չի հարցակնվել։ Այն պարագայում եւ երբ միջազգային մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպային որոշումներով, Ջրաբեկ դատարանի նախադեպային որոշումներով ուղղակի պարտավորեցնում են, որ մարդը ունի հակընդդեմ հարցման իրավունք, մարդը ունի իր դեմ ցուցմունք տվող մարդկանց հարցեր տալու իրավունք։ Այո։ Ինչը հատուկ քննչական ծառայության քննիչը համառորեն չի իրականացրել եւ մեր գրավոր միջնորդություններին ուղղակի պատասխանում է, որ ինքը չի անելու այդ առերեսումը, քանի որ իրենք շահագրգռված են, որպեսզի մեր պաշտպանյալը դատվի, մեր պաշտպանյալը անհիմն մեղադրվի, գործով չկա կոնկրետ ապացույց։ Հետաքրքիր օրինակ կարող եմ ասել, որը դասական իմաստով խոսում է պատվիրված արդարադատության մասին։ Մեր պաշտպանյալը 2019 թվականի նոյեմբերի 1-ին, նախկինում դատապարտված է եղել ծանր անձնագործության համար եւ փաստացի 10 տարի ազատազրկման ձևով պատիժ է կրել, նոյեմբերի 1-ին ազատվելուց իրեն 2 անգամ քրեական գործի մեջ կա փաստատուտ, որ 2 անգամ ենթարկվել է անձնական խոզարկության։ Մեկը ժամը 13:05, մեկը ժամը 14:10-ին։ Առաջին արձանագրությունը կազմվել է առանց ընթերակաների եւ մեր պաշտպանյանը չի ստորագրել։ Երկրորդ արձանագրությունը կազմվել է ընթերակաների մասնակցությամբ, որի տակ ստորագրել է մեր պաշտպանյանը։ Առաջին արձանագրությունը, որը չի ստորագրել մեր պաշտպանյանը եւ կազմվել է առանց ընթերակաների, այսինքն օրենքի կոպիտ խախտումներով, պաշտպանյալի մոտից հայտնաբերվում է հեռախոս։ Երկրորդ խոզարկության ժամանակ, երբ որ ինքը ստորագրել է եւ եղել են ընթերակամեր, ոչինչ չի հայտնաբերվել։ Բայց նախաքննական մարմինը իր ամբողջ ապացուցողական բազան կառուցել է այն արձանագրության հիման վրա, որը կազմվել է օրենքի խախտմամբ։ Հիմա դուք որպես անաչառ դիտորդ, դա միջազգային չափորոշիչ է, առաջին իսկ լսելու դեպքում չեք մտածի, որ սա ուղղորդված նախաքննություն է, սա ուղղորդված արդարադատություն է, որը անցկացնելի է, քանի որ օրենքը պահանջում է, որ պետք է անձնական զննության խոզարկության արձանագրությունը պարտադիր կազմի ընթերակամ։ Իսկ ուսե դա արվելա, որ ինքը նորից մնա քրակատորական հիմնարկում։ Մենք էլ ենք կարծում, որ ամբողջ նախաքննական մարմնի նպատակը նաև որպեսզի իրեն հնարավորինս շատ պահին գալանքի տա, քանի որ առանց բավարար ապացույցների նախաքննական մարմինը նրան պիտակավորել է որպես զոննայող, մեղադրանքի որոշման մեջ օգտագործել է տերմիններ, որոնք ավելի շատ անորոշություն են առաջացնում, դա է օբշակի գումար հասկացությունը, որը չի պարզաբանվել եւ քրեական գործով չի ապացուցվել, արդյոք կա նման բան, թե չկա։ Զոննայող հասկացություն, որը բոլորովին վերջերս է օրենսդրական փոփոխությամբ դարձել քրեական քրեական դետապնդելի արարք, սակայն քրեական մշակույթի դեմ պայքար, քրեական ենթամշակույթի դեմ պայքար, սակայն չունենալով բավարար ապացույցներ, քննիչը մեղադրանքի որոշման մեջ օգտագործել է այդպիսի տերմիններ։ Բոլորով ապրիլի 18-ին մեր գործադրած դժվարին ջանքերի արդյունքում եւ իփարք դատարանի, առաջնացյալի դատարան դատավոր Մելիքյանի, մենք կարողացանք մեր պաշտպանյալին գրավի դիմաց, 3 միլիոն գրավի դիմաց կալանքը խափանումից կալանքը փոխարինել գրավով եւ նա այժմ ազատության մեջ է, սակայն այդ հանգամանքը մեզ չի կաշկանդում, քանի որ իրավապաշտպանի ամենասուրբ գործը դա մարդու խախտված իրավունքները պաշտպանելն է։ Այո, հատուկ քնչական ծառայությունը եւ դատախազությունը այս գործով մարդու իրավունքների կոպիտ խախտումներ են թույլ տվել, որի հետևից մենք գնալու ենք։ Գործը ըստ էության դատարանում քննության կառնվի, արդեն հայտնի է, թե ում է մակագրված, դատավոր Բալայանին է մակագրված, կասկած անգամ չունենք, որ
իրոք օբյեկտիվ է, որոնքի տարին համապատասխան դատակնություն է լինելու, բայց անկախ ամեն ինչից, արդեն նախաքննության փուլի խախտումների հետևից մենք գնալու ենք, մենք պահանջելու ենք, որպեսզի պատասխան տան, քանի որ մեր աշխատանքը չի սահմանափակվում այս գործով։ Մենք հետո էլ ենք պաշտպանելու մարդկանց, եւ ես համոզված եմ, որ այսօր էլ մարդիկ կան, ովքեր ունեն այդ խնդիրը, ովքեր ունեն իշխանության ներկայացուցիչների կամայական մոտեցումներից պաշտպանվելու խնդիր։ Եվ երկրորդը, բացահայտ վատ եւ իրավաբանին ոչ վայել վարկագից քննիչը կատարում է լրացուցիչ քննչական գործողություններ նախաքննություն ավարտելուց հետո, սակայն օրենքի ուժով պարտադիր լինելու դեպքում նա քրեական գործով մյուս պաշտպաններին չի ծանոթացնում լրացուցիչ նյութերին եւ ըստ էության գործի նյութերը առանց ծանոթացնելու արագ-արագ հապճեպ ուղարկում են դատարան, դատախազը երկու օրում ստորագրում է մեղադրական եզրակացությունային դեպքում, երբ մենք բազմաթիվ բողոքներ ենք ուղարկում, ասում են ամիսներով սպասում ժողովուրդ չի ծանոթացրել, դա խախտում է ընդհանրապես, գիտեք, չի կարելի, դա ընդունելի է այսօր։ Դուք կներեք, ինչ ակնկալիք ունեք, ի վերջո կհասկանան, որ ըստ ձեր հայտարարացի կատարվել է մի շարք օրենքի կոպիտ խախտումներ և մեղավորները կենթարկվեն կարգապահական պատասխանատվության, ինչը նաև դաս կլինի հետագայում, որպեսզի նման ձեր ասած փնթի ձևի չաշխատի իրավապահ համակարգը։ Մեր նպատակը, մեր ակնկալիքը մեծ է, քանի որ և գլխավոր դատախազը և հատուկ փնտրական ծառայության ղեկավարը իրենց գործը լավ գիտեն, լավ պրոֆեսիոնալ մարդիկ են, մենք հույս ունենք, որ իրենք ունենան այդ պրոֆեսիոնալ բարեխղճությունը և կկարդան այս միջնորդությունը, և այո, պետք է պատժեն այդ աշխատողներին, որպեսզի մենք հետագայում չունենանք նման նախադեպը չունեցող խախտումներ։ Սա չեք պատկերացնում, նմանատիպ խախտումների համար մենք բազմաթիվ օրինակներ ենք բերել, արդեն մեր երկիրը մոտ 4-5 քրեական գործերով մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից ստացել ենք անբարենպաստ որոշումներ, որոնցով հաստվել է, որ ներպետական իրավապահ մարմինները մարդու իրավունքների խախտումներ են թույլ տվել, ամեն մի որոշումը դա մեր երկրի համար ապտակ է, և այսօր փաստորեն հատուկ քննչական ծառայությունն ու դատախազության որոշ աշխատակիցներ մեր երկրին նախապատրաստում են հաջորդ ապտակի, մենք գնալու ենք նաև եվրոպական դատարան, մենք գիտենք, որ մեր պաշտպանյալ իրավունքները խախտվել են կոպիտ ու անթույլատրելի մեթոդներով, ինչը ըստ քաղաքական ղեկավարության նորից եմ կրկնում, պետք է որ տեղ չունենար մեր երկրում, և մենք դիմել ենք այո հրապարակայնեցնելու ճանապարհ միջոցին այն նպատակով, որպեսզի սա հասանելի լինի բոլորին, նաև հանրությանը, որ ցանկացած դեպքում արձագանքեն, քանի որ այո մարդը ունի հակընդդեմ հարցման իրավունք, մարդը ունի իր կողմից ՖԿ-ի կոչվող վկաներին հարցաքննության պահանջ, որը պետք է հավասար պայմաններում կատարվի, ինչը որ նախ մյուս վկաներին, որը ընդհանրապես չի կատարվի, պատկերացնում եք 5 ամիս քննիչը մեղադրելին չի հարցաքննում, չի ցանկանում հարցաքննել։ Իսկ Հայկ Կարապետյանի և Լևա Բաղդասարյանի միջև առերեսում եղել է։ Հայկ Կարապետյանը, Լևա Բաղդասարյանին ընդհանրապես իրենք չեն էլ ճանաչել, նա եղել է կալանավոր, նա եղել է կոշ քրեական հիմնարկի պետ, կաշառ տվող ուրիշ անձնավորությունը, Հայկ Կարապետյանը, մեր խնդիրը Հայկ Կարապետյանի և Արթուր Հովանիսյանի առերեսումներ, որտեղ շատ մութ հարցեր կան, որոնք առերեսումը կպարզաբաներ, իհարկե նախաքննական մարմինը հասկացավ, որ այդ առերեսումով իրենք շատ ուրիշ խնդիրներ ունենան, դրա համար սենց շտապողականություն դրսևորելով նախաքննության ժամկետը լրանում է մայիսի 25-ին, բայց իրենք սենց շտապողականություն դրսևորելով քրեական գործը կիսատ-պռատ քննած ուղարկել են դատարան, և հույս ունենք, որ այո դատարանը շատ օբյեկտիվ քննություն կկատարի։ Այսինքն Հայկ Կարապետյանը կարելի հասկանալ, գուցե սխալ եմ հասկանում, Բեթմենն է եղել էլի, Կոշի գաղութում նստած, Արմենակյան փողոցում նոր նորքում կաշարքա տվել, այո աբսուրդի ժանրից է, չեմ կարող բացատրել, որ դա հավասար է, ես սենց օրինակ բերեմ, որը միշտ դա հավասար է 4-5 տարեկան երեխային մեղադրել բռնաբարության մեջ, որ ինքը կարա բռնաբարություն կատարի, և այո բարձրացված խնդրի կարևորությունը նրանում է, որ երկու ամսով կալանքի ժամկետ են երկարացնում, և մեր այն
պահանջները, խնդրանքը, որպեսզի դատարանը ի վերջո ուսումնասիրի հիմնավոր կասկածի արկայության խնդիրը եւ բացատրում ենք, որ այս մարդը անհիմն է կասկածվում, անհիմն է մեղադրվում, ընդհանրապես ոչ մի ուշադրություն չի դարձվել, այլ բարձրագույն դատական խորհուրդը պետք է հասկանա, պետք է իրազեկված լինի, որ Հայաստանում իրոք կան շատ պրոբլեմատիկ դատավորներ, ովքեր առանց փաստերի մեջ խորանալու, ընդամենը վերցնելով հատկապես հատակնչական ծառայության կողմից ներկայացված միջնորդությունները, հալած յուղի տեղ ընդունելով արտատպում են որոշումներն ու մարդկանց շարունակաբար պահում կալանքի տակ։ Նորից եմ ասում, փառք ու պատիվ դատավոր Մելիքյանի, որ ի վերջո կարողացան կալանքը փոխարինել գրավով, շնորհիվ նրա օբյեկտիվ մոտեցման, բայց պատկերացնում եք, մարդը անհիմն մեղադրվում է, առանց ապացույց մեղադրվում է եւ պայքարի էլ ոչ մի միջոց չի մնում։ Ու հիմա էլ հույսով եք, որ նույն արդարացի մոտեցում կցուցաբերի դատավոր Բալայանը։ Այո, հույսերը շատ մեծ է, քանի որ ինքը շատ բարձր օբյեկտիվ, օբյեկտիվություն վայելող սկզբունքային դատավորներից է, հույս ունենք, որ մեր բարձրացած հարցերը օրենքով սահմանված կարգով պատշաճ քննության առարկա կդառնան։